что у меня есть цель, и к этой цели я каждую секунду готовлюсь. Каждую секунду готовлюсь, чтобы добиться своего. С детства у меня была мечта попасть на Олимпийские игры. Одна мечта сбылась. Теперь вторая мечта, чтобы я стал олимпийским чемпионом. У Армении не было никогда олимпийского призера, либо олимпийского чемпиона. И я хочу сделать так, чтобы привести эту медаль долгожданную в нашу страну. И я все делаю для этого. Скселем из Парапель, Владикавказ, Кавакум. Пока жаманакиц, это 2002-2003, артем скселем Парапель. И до сегодняшнего дня я продолжаю заниматься своим любимым делом. Владикавказը, որտեղ ես ապրում եմ, տղաների մեծ մասը ձյուդոյով է զբաղվում։ Այնպես էր ստացվել, որ ձյուդոյի դահլիճը մեր տան մոտ էր գտնվում, ու այդպես առանձնապես ընտրության հնարավորություն չկար։ Այդ պատճառով ստիպված էի գնալ ձյուդոյի։ Поэтому пришлось пойти на дзюдо, и в частности мой сосед, призер Олимпийских игр. Բացի դրանից, իմ հարևանը Օլիմպիական խաղերի մեդալակիրն էր, Տմենով Տամիրլանը. Մենք ընտանիքով միշտ հետևում էինք նրա մասնակցության մրցաշարերին, գոտեմարտերին ու ինձ շատ դուր եկավ այդ սպորտաձևը։ Եվ այն բանից հետո, երբ նա բրոնզե մեդալ նվաճեց Օլիմպիական խաղերում, դա ինձ մոտիվացրեց ու ցանկություն առաջացավ նրա նման դառնալ փառավոր մարզիկ։ Захотелось стать таким выдающимся спортсменом, как и он. Первые 2 года для меня очень тяжёлые были. Առաջին 2 տարիները ինձ համար բարդ են եղել, քանի որ մարզիչը մեզ տանջում էր։ Այդ ժամանակ փոքր էի ու չէի հասկանում ծանրաբեռնվածության իմաստը։ Կոնկրետ չեմ հիշում, բայց կարծես 2004 թվականն էր, հանրապետական առաջնություն էր մեր քաղաքում։ Были республиканские соревнования у нас. Я себе сказал, если я выигрываю… Այդ ժամանակ ինքս ինձ ասացի, որ եթե հաղթում եմ այս առաջնությունում, ապա կմնամ ձյուդոյում։ Այդպես աստծո օգնությամբ հաղթեցի, ինձ տարան Անապա, մրցումների։ Выиграл, меня отвезли в Анапу, я помню, на соревнования, потом на сборы в горы отвезли. Հետո հավականցկացրին Գլեռներում։ Հիշում եմ, որ դա ինձ շատ դուր եկավ։ Ինձ մոտ ցանկություն առաջացավ ավելի տքնաջան մարզվել, ավելի լուրջ սկսեցի վերաբերվել այս սպորտին։ Ձյուդոն ինձ համար կյանք դարձավ և ինքս ինձ նվիրեցի այդ սպորտին։ Ես շատ եմ սիրում ձյուդոն, չեմ ափսոսում, որ ընտրել եմ հենց այս ճանապարհը։ Я долгое время не мог выступать на международных турнирах и не только. Ես երկար ժամանակ չէի կարողանում մրցել միջազգային մրցաշարերում և ոչ միայն Ռուսաստանում նույնպես չէի կարողանում ելույթ ունենալ։ Քանի որ քաղաքացիություն չունեի, ես լավ տվյալներ ունեի ու կարող էի հիանալի ելույթներ ունենալ Ռուսաստանի, Եվրոպայի ու աշխարհի երիտասարդական առաջնություններում։ Սիա, Միր, но, к сожалению, у меня не было документов. Բայց ցավոք չունեի փաստաթղթեր, ու այդ տարիներին պարզապես տքնաջան մարզվում էի։ Я просто тренировался усердно. Просто боролся вот на районах, на республике, ну, поближе. Ստիպված մասնակցում էի հանրապետական թաղային առաջնություններին։ Мне стало где-то 18 лет, я уже получил гражданство Российской Федерации. Հետո, երբ 18 տարեկանին մոտ ստացա Ռուսաստանի քաղաքացիություն, կամաց-կամաց սկսեցի արդյունքներ ցույց տալ։ Մի քանի անգամ դարձա Ռուսաստանի առաջնության մեդալակիր ու ընդգրկվեցի հավաքականում, որտեղ մեծ առաջընթաց ունեցա։ Очень сильно прибавил в сборной России, но в 2015 году, в конце 2015 года мы решили 2015 թվականի վերջին որոշեցինք տեղափոխվել Հայաստանի հավաքական։ Շատ վաղուց էի ցանկանում ներկայացնել իմ երկիրը ու փառք Աստծո ստացվեց։ Այդ տարվանից սկսեցի մրցել Հայաստանի դրոշի ներքո։ Из 2015 года, с конца 2015 года я уже начал бороться за сборную Армении. Конечно, сложно было переходить за сборную Армении, потому что Իհարկե դժվար էր նման որոշում կայացնել, քանի որ Ռուսաստանի հավաքականում այդքան բան են ներդնում քո մեջ, հետո բարդ է լինում հեռանալը։ Но всё, слава богу, получилось. Բայց ստացվեց ամեն ինչ եւ սկսեցի արդյունքներ ցույց տալ։ И начал показывать результаты.
Первый мой международный старт, ну сначала был чемпионат Армении, я его выиграл. Դե նախ եւ առաջ Հայաստանի առաջնությունում հաղթեցի, այնուհետև Տաշկենտում միջազգային նորամուտս եղավ, զբաղեցրի 7-րդ տեղը։ Ձյուդո, ну и на большом шлеме, это, ну, довольно-таки очень. Մեծ սաղավարտի մրցաշարում 7-րդ տեղը բավական լուրջ արդյունք է։ Առաջին իսկ ստարտում դուրս եկա կիսաեզրափակիչ, վատ արդյունք չէր։ И занял 7-ое место, это, ну, такой неплохой показатель был. Но я тогда ещё, так сказать, молодой был, сырой и այդ ժամանակ դեռ երիտասարդ էի, հում էի, նոր-նոր էի, առաջին քայլերս անում պրոֆեսիոնալ աշխարհում։ Եվ вот с этого момента начал я уже выезжать на различные соревнования. Հետո սկսեցի բազմաթիվ միջազգային մրցաշարերի մասնակցել, փորձ հավաքել։ Этому опыту, благодаря тренерам, мне իշնորիվ դրան հավատ ձեռք բերեցի ինքս իմ նկատմամբ ու մեդալներ սկսեցի նվաճել մեր երկրի համար։ Այլի для нашей страны. Дзюдо это очень сложный. Дзюдо շատ բարձ սպորտաձև է, կարելի է ասել աշխարհի ամենաբարձ սպորտաձևերից մեկն է։ И конкуренция во всём мире очень большая, очень большая там. Մրցակցությունը շատ մեծ է, շատ մեծ։ Աշխարհի առաջնությունում մեկ քաշային կարգում 90-ից 100 մարզիկ է լինում։ Եվրոպայի առաջնությունում 50-ից 60 մասնակից է մեկ քաշում։ Այս պահին թույլ երկրներ չկան։ В скором будущем. Ուսունեմ, որ առաջիկա տարիներին Հայաստանում ամեն ինչ կկարգավորվի ու մենք կունենանք աշխարհում ամենահզոր թիմերից մեկը։ Վստահ եմ դրանում։ Всё будет хорошо. Это был для меня, конечно, один из самых лучших дней моей жизни. Դա իհարկե իմ կյանքի լավագույն օրերից մեկն էր, քանի որ նվաճեցի երկար սպասված ոսկե մեդալը Հայաստանի համար։ Столько лет, ну, довольно-таки 13 или 15. Այդքան տարի, որքանով հիշում եմ ձյուդոից 13-14 տարի Եվրոպայի չեմպիոն չէինք ունեցել, ու այնպես հիանալի ստացվեց, որ դա ինձ հաջողվեց։ Չեմպիոնը Եվրոպայի привести в нашу страну и обрадовать весь наш армянский народ. Ուրախացրի ամբողջ Հայաստանը, ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Դրոշների դասավորվածությունը ամեն ինչը մի ուրիշ պատմություն է ինձ համար։ Ну, конечно же, это была история, и я до сих пор вспоминаю. Մինչև հիմա հիշում եմ այդ պահերը։ Հիանալի էր։ Просто это было очень круто. Без травм, конечно, не бывает. Как говорят, профессиональный спорт больше. Առանց վնասվածքների չի լինում, ինչպես ասում են, պրոֆեսիոնալ սպորտը ավելի շատ վնասում է, քան բուժում։ В Израиле за выход в финал я, ну, 2020-ին շատ լավ սկսեցի մեծ սաղավարտի միջազգային մրցաշարում։ Իսրայելում եզրափակիչ դուրս գալու համար իսպանացու հետ գոտեմարտում շատ ուժեղ կոտրեցի մատս, շատ ուժեղ, բայց բնավորություն ցույց տվեցի ու այդ գոտեմարտը տարա։ Խարակտերի продержался и выиграл эту схватку. А в финале уже врачи мне не допустили финальной схватки, пришлось сняться. Из гезрапакичин бжишкнера тульча тавецин маснакцер. Затем уже и коронавирус. Дранից հետո սկսեցի բուժվել, հետո սկսեց կորոնավիրուսը, հետո մարզումներին, ոտքի, մեջքի, ուսերի վնասվածքներ, արմունկս, վերջերս կապաններ պատրեցի մատիս։ Недавно там связки порвал, на пальце связки порвал. Ну, приходишь на тренировку, да, вот, ну, 100% заряд. Շատ դժվար է, գալիս ես մարզումների 100%-ով լիցքավորված, սկսում ես մարզվել, բայց վնասվածքը խանգարում է։ Перевязывал, чтобы ты не делал, травма мешает. Ինչպես էլ կապես, ինչ էլ անես, վնասվածքը խանգարում է։ Զայրանում ես, բայց մտքումդ ասում ես, որ երազանք ունես, սկսում ես անցնել ցավի միջով և շարունակել մարզվել, բայց բուժվելու ժամանակ չկա։ Времени нету, поэтому приходится как-то успевать хоть что-то где-то вот найти время утром, допустим, может. Փորձում ես հասցնել առավոտյան գնալ բուժումների, իսկ երեկոյան մարզումների, բայց սա սպորտ է, ամեն մի բացասական բան կարող է լինել, պետք է ամեն ինչի պատրաստ լինել։ Такое неприятное бывает, но надо быть всегда к этому готов.
знаете, как в дзюдо очень трудно попасть на Олимпийские игры. Очень трудно. Ձյուդոյում շատ դժվար է նվաճել օլիմպիական ուղեկիր։ Երկու տարվա ընթացքում մարզիկները մրցաշարերին միավորներ են հավաքում։ Այդ երկու տարվա ընթացքում պետք է մեկնես այդ մրցաշարերին ու պայքարես։ Պայքարես, որպեսզի քեզ ոչ ոք չշրջանցի։ Тебя никто не обгонял. Но вот тот год, получается, травма у меня была на несколько соревнований, мы не смогли. Վնասվածների պատճառով մի քանի մրցաշարի չկարողացանք մասնակցել. На соревнования тоже нас не допустили. Հետո պատերազմի պատճառով մեզ թույլ չէին տալիս մեկնել մրցումների, բայց ես միշտ մարզվում էի, լավ մարզավիճակում էի մնում ու 6-7 ամսվա ընթացքում կարողացա ատամներով վերցնել օլիմպիական ուղեգիրը. Зубами забрать рейтинг, лицензию на Олимпийские игры. Турнира в Казани, я там тоже стал. Казаном каяцац мрцашарум 7-րդ տեղը գրավեցի, իսկ մեծ սաղավարտի մրցաշարում 7-րդ տեղի համար շատ միավորներ են տալիս. И после этого мы с тренером. Մենք հաշվեցինք մարզիչի հետ ու այդպես վարկանիշային աղյուսակում արդեն ավելի լավ դիրքում էի, արդեն հանգիստ էին. Уже как-то были уже спокойные. И нам, допустим, сказали то, что во вторник в 6 часов, ну, уже в этом, на официальном сайте, во вторник в 6 часов будет окончательно объявлен олимпийский состав, ну, всемирный. А мы тогда были на сборах в Цахкадзоре. Հետո մենք Ծաղկաձորում հավաքի էինք։ Մեզ ասացին, որ 3-7 ժամը 6-ին պաշտոնական կայքում հասանելի կլինի օլիմպիական կազմը։ Մենք սպասում էինք այդ ժամին, բայց չկար։ Այդպես անցավ 4-7, 5-7, ուրբաթ, մի շաբաթ անընդհատ թարմացնում էինք ու նայում։ Եվ այնպես ստացվեց, որ մարզումից երեկոյան վերադառնալուց հետո լոգանք ընդունեցի, պարկացեի, մտածեցի մեկ անգամ էլ մտնեմ ստուգեմ ու արդեն ցանկը կա, հրապարակվել է։ Այնտեղ կա իմ անունը։ Շատ երջանիկ էի, որ կարող եմ ներկայացնել իմ երկիրը օլիմպիական խաղերում։ То что я могу представлять свою страну на Олимпийских играх. Я был один раз в Токио. Ну это прям такая вот, ну. Մի անգամ եղել եմ Տոկիոյում։ Հիանալի երկիր է, հիանալի քաղաք։ Այն շատ յուրահատուկ է, քաղաքը յուրահատուկ է, մարդիկ յուրահատուկ են։ Կարծես հեքիաթում կամ մուլտֆիլմում լինես։ Я мультик. Как-никак Япония является. Հետո պետք չէ մոռանալ, որ ձյուդոն ծագել է Ճապոնիայում։ Այն ստեղծել է Ջիգորո Կանոն։ Այնտեղ է եղել ձյուդոյի առաջին դպրոցը՝ Կադականը։ Հույս ունեմ, որ Տոկիոն հաջողակ քաղաք կլինի մեզ համար։ Что это будет удачным городом для нас.